Սրանչեղեղը ամերգի շերտեպուլի շտատեպիս խարդաճերը սակրտոլոս մի մարդ, ասետ խարդաճերաշի մեկ իտեղ էր խլդարձմինդի, որոտեսը չետ գա չեմի վիզիտի, ամերգի շերտեպուլ շտատեպշի, կոնդա չոյն շեխվետրա, սենատորեպտան, կոնգրեսմենեպտան, անալիտիկուր ցենտրեպտան, սխա խարդամճերեպտան, չոյն կողնես ամերգի շերտեպուլ շտատեպշի դեկ իտեղ էր խլդարձմինդի, իմ աշերոմ սակրտոլոս մի մարդ, խարդաճերը արիս ձալիան խարի, արիս ձալիան պոզիտիվորի, դամոգիտեպուլ է, իմ ծրուլեպեպիս դա ռեպորմեպիս մի մարդ, որոմելից խործիել դեպա սակրտոլոշի, դա ասետի տեմպիտ կինա գավարձոլութ մշալ։